Վերջին դարիներուն հատկապես ազգային առաջնորդարանի նոր շենքի կառուցման ամբողջացում են ետք, քեղեցիկ ավանդությունը սկսած է զարգանալ մեր թեմին մեջ։ Աշակերտներ իրենց ուսուցիչներուն և ծնողներու ընկերակցությամբ այցելության գուքան ազգային առաջնորդարան, իրենց շնորները կհրամցնեն առաջնորդ սրբազանին ու զիրենք հյուրընկալող հոգևոր հայրերու պատկամներ կլսեն և քեղեցիկ հիշադակներով կվերաթարնան թբրոց, իրենց հոգիներուն մեջ դեղմը արձանագրելով ազգի ծառայության քաղափարն ու թելադրանքը։ Ավանդաբահներու նորակույն խումբը գազմեցին ազգային Ֆերահյան երկրորդական վարժարանի 10-րդ դասարանի աշակերտները, որոնք չորեքշաբթի 2 մարտի առավոտուն առաջնորդությամբ իրենց հայերենի ուսուցիչին պարոն Արա Քազանջյանի և ընկերակցությամբ այլ ուսուցչուհիներու և ծնողական մարմնի ներկայացուցիչին հասան ազգային առաջնորդարան և մոտավորապես 2 ժամ հաջելի և օգտաշատ բահ մփոլորեցին անոր հարգին տակ։ Անոնք թիմավորվեցան թեմիս բարեխնամ առաջնորդ բարձրաշնոր դերմուշեղ արքեպիսկոպոս Մարտիրոսյանի, քրիստոնեական թասթյարագության բաժանմունքի վարիչներ Քերաբատիվ դերմիրոն ծայրակույն վարդապետ Ազնիգյանի և հոգեշնոր դերբարթև վարդապետ Գյուլումյանի կողմէ։ Աշակերտները առաջին հերթին առաջնորդ տվեցան Սուրբ Տրդատ և Սուրբ Աշխեն Մադուր, ուր ունեցան աղոտկի բահմը։ Ուրախ ենք, որ ձեր ուսուցիչներով առաջնորդությամբ այսօր առաջնորդարան այցելեցիք և այս մադուրը Սուրբ Տրդատ և Սուրբ Աշխեն մադուրն է մեր առաջնորդարանին, հայ ընտանիքին նվիրված մադուր է, մեր մանուկներուն, մեր երիտասարդներուն նվիրված մադուր է, այնպես որ հայ ազգի մադուրն է, որովհետև առաջին քրիստոնյա թագավոր և թագուհին, որոնք մգրտվեցան քրիքո լուսավորչի կողմէ, Տրդատ և Աշխեն։
աշակերտեր, ուրեմն դուք առաջին խումբը եղաք, որ Վարդանանց շարականը լսեք։ Այս երեկո մենք Պասադինայի եկեղեցու մեջ ժողովրդի մի երկենք, վաղը երեկոյան ծեր դպրոցի եկեղեցու մեջ, սպոս նահատակաց եկեղեցու մեջ բադարակ պիտինենք և այս շարականները պիտի երկենք։ Հետևաբար դուք պարտավորներն եք, որ այս տարի առաջին անգամ նորահրաշ շարական այստեղ ձեզ երկվեցավ և իրենց աղոտ գնալ, Աստուծո մեջ խնդրեցինք, որ սուրբեր ու բարեխոսությունը մեզի հետ լա, որովհետև Վարդան և իր կած զինագիցները և բոլոր բգաները մեր հավատքի և մեր հայրենիքի համար նահանգեցան, որ այսօր մենք հայ մնանք, մեր ինքնության դերը մնանք և խճի ազատությամբ մեր կյանքը ապրենք։ Այնուհետև խումբը առաջնորդվեցավ Դիքրան և Զարուհի Դերղազարյան սրա։ Երկու աշակերտներ թաշնագի վրա նվակեցին մեգական գդոր, ապա հայր Բարթև դասախոսություն մտավ Դոնին մասին։ Անհագիճ պատմականը ըրավ մեր ժողովրդի քրիստոնեացումին ու հաջորդ 150 տարիներուն անոր թիմակրաված մարդահրավերներուն, ապա կետրոնացավ Հազգերդի սպառնալիքներուն և հայության միահամուր հագատարծության։ Աբախոս կարավ առաջնորդ սրբազանը, որ անդրադարձավ Վարդան Մամիկոնյանի Ղևոնդ երեցի ու զինագիցներուն հերոսական գեցվածքին, նահատակության քնով հավատքին ու հայրենիքին հավատարիմ մնալու անոնց նվիրապերումին և անոնց թողած անժամանցելի պատկամներուն։ Անթելացրեց ոչ միայն ծանոթանալ մեր անցյալի և ներկայի արժեքներուն, մեր պատմութենեն հասնող պատկամներուն, այլ նաև իրենց կյանքերուն մեջ պահպանել մեր սրբազան նահատակներուն և հերոսներուն հավատարմությունը։ Իրելի աշակերտներ, ուրեմն տեսակ կյանքի մեջ բարականեր կան, թեպքեր կան, պատմություններ կան, որոնք մեզի հինեն գուկան, մեր անցյալ են գուկան, և որքան այդ թեպքերը, պատմությունները, պատահարները մենք շիտակ կոնտեքստի մեջ պահենք և շիտակ փոխանցենք, այնքան նոր կմնան։ Համաձայն ենք այսօր։ Հիմա եթե Վարդանանց պատմությունը, թեպքը, որ տեղի ունեցավ 1560 տարի առաջ, ամեն տարի մեր ժողովրդի զավակները քիչ մթուլցած պատմեին, քիչ մանդարբերությամբ պատմեին, քիչ մթուլցած տոնախմբեին, ոգեգոչ էին, քիչ մանդարբերությամբ, հոգերին չլար, որ այս տարի Վարդանանցը ինչ կլար, գմորնայինք։ Հիմա եթե երբեք 1560 տարվա ընթացքին մենք այսքան ամուր բահեր ենք Վարդանանցը, և այսօր և ասկե հետո, որու բարտականությունն է, որ այդ մեկը մենք բահենք մեր, և որպեսի մենք կարենանք ադեկը ամուր և աժմեական բահել, ինչ պետք է ենենք։ Ինչպես Վարդանանց հիշադակը և Վարդանանց պատկամը ամուր և աժմեական contemporary գլա մեր կյանքի մեջ։ Նախ պետք է գիտնանք պատմությունը, չէ՞։ Եվ որ գիտնանք պատմությունը,
Բիդի փախտադենք, դեսնենք, որ այդ պատմությունը այսօր ինձ ինչ կսե։ 1560 տարի առաջ ման զավակները, աշակերտները ուրիշ տեսակ կմոդեն այն հարցերուն։ Այնադեն ոչ Facebook կար, ոչ Twitter կար, ոչ iPhone-եր կար, բամ չի գային։ Հիմա այսօր բսա, որ այս TV-ին, տելեֆոնները, համբյուտները թշտամի են, անշուշտ միաժամանակա փարիք են։ Մենք առանց համբյուտերը այսօր ոչ social studies գրնանք, ոչ մեկալ paper գնանք պատասել, չէ՞։ Չենք գնա, բայց նաև այդ նույն համբյուտերի մեջ ինչ բաներ կան, որոնք կնան մեզ distract-ն են։ Չիտագեմ, հետևաբար սիրելի աշակերտներ, այս տարի մանավանդ, եւ որ Բեաբար Հայրապետը Հայմանուկի տարի հրճագած է, մենք պետք է մեր փոքրիկ քույրիկներուն եւ աղբարիկներուն հիմա կվնենք ու շատիրը լանք, որ անոնքալ վարդանանց հոգիով, քրիստոնեական հավատքով, հայրենիքի սիրով մենք օրինակ լանք իրենց, ինչպես որ մեր ծնողները փորձեցին մեզ օրինակ լինել։ Աշակերտները ծանոթացան ազգային առաջնորդարանի բաժանմունքներուն, ապա առաջնորդ սրբազանին եւ հոգեվոր հայրերուն շուրջ խմբվեցան ազգային առաջնորդարանի թահլիճին մեջ, վայելելով Գոգի հյուրասիրություն եւ արժանանալով հուշանվերներու։ Առաջնորդ սրբազանը հագիր տեղեկություններ տվավ ազգային առաջնորդարանի կորձունեության ու անոր հովանիին տակ կորձող եկեղեցիներուն եւ թբրոցներուն մասին, նկատել դալով, որ իրենց թբրոցը Ֆերահյան վարժարանը եւս մաս կգազմե մեր գրթական համացանցին։ Ան նաեւ ծանոթություններ տվավ ամերիկյան ցամաքամասին վրա կորձող թեմերուն մասին, նշելով, որ հայությունը այս ափերը հաստած է ցեղասպանութենեն շատ առաջ ու ավելի քան 110 տարի առաջ Ֆրեզնոյի մեջ կառուցված արևմտյան այս շրջանի առաջին եկեղեցին, Սրբոց Երորդություն Մայր եկեղեցի։ Աշակերտները ունեին հարցումներ, որոնց պատասխանեց առաջնորդ սրբազանը եւ տվավ հավելյալ լուսաբանություններ։ Հանդիպումի ավարտին առաջնորդ սրբազանը հուշանվերներ հանձնեց աշակերտներուն եւ ընկերագիցներուն։ Հուշանվերը նոր գտագարանն ու սաղմոսաքիրկը մեկտեղող հադորմն էր։ Առաջնորդ սրբազանը հանձնարարեց, որ աշակերտները առօրյա ընթերցումներով հարստացնեն իրենց հոգիները։ Աշակերտները խոստացան կատարել ընթերցումները։ Մեկնել է առաջ, աշակերտները առաջնորդարանի մուտքին ունեցան խմբանկարը եւ երգեցին Հայաստանի քայլերքը։ Արքան շուն է, ազատ անգախ Հայաստան,